Սա իմ հայրը չէ, ընդամենի մարտացոլանքն է։ Ոչ, ուշադիր նայիր։ Տեսնում ես, նա ապրում է քո մեջ։ Սիմբա, հայրիկ։ Սիմբա, դու մոռացել ես ինձ։ Ոչ, ինչպես կարող էի։ Դու մոռացել ես, թե ով ես, ուրեմն մոռացել ես նաև ինձ, նաև հոգուդ խորքը, Սիմբա, դու ավելին ես, քան նա, ով դարձել ես հիմա, դու պետք է գրավես քո արժանի տեղը։ Ինչպես վերադառնամ, ես այն չեմ, ինչ եղել եմ։ Միայն հիշիր, թե դու ով ես, դու իմ որդին ես, և իրական արքան, հիշիր, թե դու ով ես։ Ոչ, խնդրում եմ, մի լքիր ինձ, հայրիկ։ Հիշիր։